Պարոն Զորաբյան, Նիկոլ Փաշինյանն արդեն խորհրդակցություններ է սկսել քաղաքական ուժերի խորհրդանական խմբակցությունների հետ, արդեն այդ խորհրդանական դրությունների մասով, ձեր մտածումը ժամկետների մասով ո՞րն է։ Առանձնապես մտածում դեռևս ձևավորված չէ, որովհետև ես դեռևս մայիս ամսին, երբ որ այս հարցին վերաբերող հարց կար, իմ տեսակետս արտահայտել եմ եւ գտնում եի մի բան, որ նոր իրողության դեպքում պետք է լինի նաև որոշակիորեն փոփոխություն, որովհետև ներկայիս ճշտականությունը պետք է ապահովի հասարակության, որը այսօր որոշակիորեն խախտված է։ Հիմա արդեն ժամկետների մասով կարծում եմ կբանակցեն խմբակցությունների հետ եւ ինչ որ մի տրամաբանական եզրահանգման կգան։ Ցավոք սրտի ես գտնում եմ, որ ձմեռը միշտ վատ ժամանակ է ու լավ կլիներ, որպեսզի մենք այդ ցիկլից դուրս գայինք, որովհետև մշտապես մեր հասարակությանը եւ մեր քաղաքացիներին այդ առումը որոշակի նեղություն ենք պատճառում, բայց դե հիմա այսպես է մեր իրականությունը, հիմա այս տապուղականությունը արկանի գոլփաշինի մոտ որն է պատճառը, որ 2 ամիս է նախը։ Ես հակառակը գտնում եմ, որ ինչպես ասվում էր այն ժամանակահատվածում, երբ որ հեղափոխություններ իրականանում, պետք էր անմիջապես այդ խնդիրը լուծել, բայց ելի եմ ասում, եւ նույնն է, եւ նույնիսկ եթե ասենք 6 ամիս հետո լինի կամ 1 ամիս հետո լինի, առանձնապես որևէ տարբերություն չեմ տեսնում, որովհետեւ մի բան ակնհայտ է։ Արեստականորեն ստեղծված է մի պատրանք, կարծես թե ինչ որ պրոցեսներ կարող են ընթանալ, որոնք կարող են խոչընդոտել ինչ որ պրոցեսների հեղափոխությանը, վնաս հասցնել, բայց ես ընդհանրապես նման իրավիճակ կամ նման մտահոգություն կամ նման մտահոգության առիթ չեմ տեսնում, կարծում եմ, որ որևէ պրոբլեմ չկա, ըստ այդ միևնույնն է, երբել կլինեն ընդդրությունը։ Ուժերը մեկնաբանում են, որ նախ հավասար իրավիճակում չեն լինի բոլոր ուժերը եւ էֆորիայի վիճակը դեռ պահպանվում է, համակարծիք եք, որ նաեւ ավական ընտրությունները ամեն դեպքում դա ցույց տվեցին թե։ Իհարկե դա այդպես է, բայց ելի եմ ասում, հիմա էֆորիայի վիճակը կտևի 1 տարի, 4 տարի, 3 տարի եւ այլն, հիմա այս իրավիճակը չի կարող խավերժ լինել եւ ես կարծում եմ մի օր պետք է հանգուցալուծվի, որովհետեւ այն, որ արեստական մեծամասնություն ունի կառավարությունը պարլամենտում, գոլորիս է հայտնի, որ այն արեստական է, բայց ելի եմ ասում, քննարկումների հարց է, կարծում եմ տրամաբանական լուծման, ասենք, կարող է գալ ազգային ժողովը եւ կառավարությունը համատեղ։ Բայց կարևոր չէ ինչ ճանապարհով կլինի, այսինքն իր հրաժարականի տեսամնադրական փոփոխություն։ Բացարձակապես կարևոր չի։ Կարծում եմ, որ այստեղ էականը միայն մի բանն է, որ զուտ քաղաքական պրոցեսը այդպես է ընթանալու, թե ոչ։ Էու էլի եմ ասում, որևէ կարևորություն չեմ տալիս։ Կլինի վաղը չէ, մյուս օրը կամ 6 ամիս հետո, էլի եմ ասում, ցանկացած տարբերակին համաձայնեմ։